Միշտ տեսանյութը դիտելը բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ծանոթացեք, սա ավստրացի պարաշյուտիստ Ֆելիքս Բումգարտերն է, մարդ, ով 2012 թվականին գրանցեց համաշխարհային և նույնիսկ պատմական ռեկորդ, կատարելով անհավանական մի բան. Նա առանց որևէ հատուկ սարքավորման կամ ուղեկցող ազնագազմի ցած նետվեց տիեզերքից։ Ներկայումս արդեն 50 տարեկան այս տղան դեռ մանկուց սիրում էր զարմացնել իր ընկերներին իր կատարած վտանգավոր հնարքների միջոցով։ Նա բարձրանում էր տարբեր շինությունների տանիքների վրա, քայլում կամրջակների կողային երկաթների վրայով, ցատկեր կատարում մեծ բարձրությունից եւ այլն։ Սիրելով եւ հաջողելով այս ամենը, ի վերջո նա որոշեց դառնալ պարաշյուտիստ։ Երիտասարդ տարիքում Ֆելիքս Բումգարտերն արդեն իսկ հասցրել էր գրանցել տարատեսակ ռեկորդներ, սակայն 2010 թվականին նա կատարեց մի հայտարարություն, որը խելքից դուրս թվաց շատերի համար։ Նա ասաց, որ շուտով կցատկի դեպի ներքև տիեզերքից։ Չնայած նրան, որ շատերը թերահավատորեն էին մոտենում այդ ամենին, սակայն 2 տարի անց, 2012 թվականի հոկտեմբերի 14-ին, Ֆելիքս Բումգարտները արդեն գտնվում էր երկրի մակերևույթից գրեթե 40 կիլոմետր բարձրության վրա։ Այդ օրը նրան օդագնացի միջոցով Նյու Մեքսիկոյի տարածքից բարձրացրեցին վերև, և օդագնացի և նրա համազգեստի վրա ամրացվել էին տեսախցիկներ, որպեսի ամբողջ ընթացքին մարդիկ հետևեին երկրի մակերևույթից։ Այդ ամենը հենց նույն պահին նաև հեռարձակվում էր YouTube-ի ուղիղ եթերում, որին հետևում էր մոտ 10 միլիոն մարդ։ Ժամը 09:00-ին Ֆելիքս Բումգարտները արդեն գտնվում էր երկրից 39 կիլոմետր բարձրության վրա և պատրաստվում էր ցած նետվել։ Բոլորը տեսախցիկների միջոցով շուշները պահած հետևում էին նրան։ Ֆելիքսի մայրը նույնպես գտնվում էր այն կայանում, որտեղից տեխնիկական ազնագազմը հետևում էր կատարվելիքին։ Ամեն ինչ կարծես թե պատրաստ էր։ Ըստ նախնական պլանի, Ֆելիքսը պետք է ցատ կատարեր ժամը ուղիղ 09:20-ին, սակայն այդ ժամին նա չցատկեց, թվում էր, թե նա փոշմանել է և չի ցանկանում կատարել ցատկը։ Մի քանի րոպե տևած լռությունից հետո, ժամը ուղիղ 09:30-ին Ֆելիքս Բումգարտները ցած նետվեց։ Նա ավելի քան 1300 կիլոմետր ժամ արագությամբ ընկնում էր ներքև։ Ամեն ինչ թվում էր կարգին, տեխնիկական կայանից նրա հետ այդ պահին կապի մեջ էր գտնվում գլխավոր օպերատորը։ Սակայն ուղիղ 1 րոպե անց տեղի ունեցավ այն, ինչից վախենում էին բոլորը. Ֆելիքս Բումգարտները կորցրեց ինքնակառավարումը։ Նա փոշու հատիկի նման այս ու այն կողմ էր շպրտվում, չկարողանալով վերահսկել անկումը։ Երկրի մակերևույթից նրան հետևող մարդիկ անզոր էին, քանի որ որևէ կերպ չէին կարող օգնել նրան։ Թվում էր, որ շուտով տեղի կունենա ամենասարսափելին։ Այդ ընթացքում օպերատորի հարցերին նա նույնպես չէր պատասխանում, ենթադրվում էր, որ նա կորցրել է գիտակցությունը։ Սակայն մոտ 30 վայրկյան անց Ֆելիքս Բումգարտները նորից վերադարձավ հավասարակ շռության դիրքին և շարունակեց անկումը։ Այդ պահին բոլորը ծափահարեցին նրան և շարունակեցին հետևել կատարվելիքին։ Չորս րոպե 16-րդ վայրկյանին նա բացեց օդապարիկը։ Անկման 6-րդ րոպեին արդեն իսկ անզեն աչքով Ֆելիքս Բումգարտները երևաց երկնքում։
Ռիշկից ուղիղ 9 րոպե անց նա դիպչեց երկրի մակերևույթին, ավարտելով իր անհավանական հնարքը. Այս դեպքից հետո Ֆելիքս Բումգարտները դարձավ ամենահայտնի պարաշյուտիստներից մեկն ամբողջ աշխարհում։ Իր վերջին հարցազրույցներից մեկում նա ասաց, որ այդ ցատկին պատրաստվել է ուղիղ 5 տարի, իսկ երբ նրան հարցրեցին, թե ինչքան գումարի դեպքում նա նորից կկատարի այդ ցատկը, Ֆելիքսը պատասխանեց. «Որևէ գումարի դեպքում ես այլևս երբեք չեմ կրկնի այդ ցատկը»։ Նրա խոսքերից արդեն իսկ հասկանալի է, թե ինչ սարսափելի ապրումներ է ունեցել նա այդ մի քանի րոպեների ընթացքում։ Իր հարցազրույցներից մեկում էլ նա ասել էր, որ ընկնելու ընթացքում նրան թվում էր, թե իր մարմնի ամբողջ արյունը հավաքվել է գլխի մեջ։ Շատ մասնագետներ պնդում են, որ կատարվածը իսկապես անհավանական է, և դեռ երկար ժամանակ հնարավոր չի լինի գերազանցել այդ ռեկորդը։ Ֆելիքս Բումգարտները այս պահին պատմության մեջ եղած միակ մարդն է, ով ցած է նետվել տիեզերքից։